Had a frost last year and again this winter. So you see many vases that don't have any production or very little. And there is rotundifolia here. Our hybrids of rotundifolia was very resistant against the frost. And they didn't bury these bushes here. And they can also survive or resistant to mildew or diseases. And we assume that, and we think that it will have a higher resistance towards phylloxera. So this character will be inherited from rotundophilia. So we want to use the characters of these rotundophilia and Musainchid, Bianca, in order to raise the resistance of our table grapes against pests and diseases, and to have more frost-resistant varieties. Hazar 909 եղել է 9200 հեկտար, 19-20 թվերին 5100 հեկտար խաղողի այգի։ Այդ 5100 հեկտարից հետագայում բազմացրել են շարատունկ այգիներ տնկելիս եւ առավելագույն մեր տարածությունը հասել է 36000 հեկտարի, 83 թվին է վերջի 36000-ը։ 78 թվին 37.1 է։ Ուրեմն մենք 36-ը ավելի շատ ենք ունեցել կրկնվող, այդ 36-ից 84-85 թվին ալկոհոլիզմի եւ հարբեցողության դեմ պայքարի Գորբաչովյանը ծրագիրը սկսեց գործել եւ սկսեցին այն ժամանակ 84-85-ին 3100 հեկտար խաղողի քանդված այգի կար վերակառուցման նպատակով ծերացած կենսունակությունը կորցրել։ Այդ 3100 չտնկեցին, հետո քանդումը շարունակվեց։ Մինչև 90 թվականը այդ քանդումները հասան 6800 հեկտարի, թվերն են մագիրասում։ Այնուհետև հողը, որ 91-ից սկսեցին սեփականաշնորհել, ապճեպ արագ, այս նոր մեր իշխանավորները մանրացրեցին, ցանկացրի վարեցին, տվեցին այնպիսի մարդկանց, որ մասնագետ չէին։ Հետո իհարկե հացի պրոբլեմը ուրիշ հարցեր կային տնտեսական չլուծված, այդ բոլորի ազդեցության տակ քանդումը շարունակվեց եւ մոտավորապես 23000 մի քիչ ավելի հեկտար մենք արդեն քանդված տարածություն ունեինք։ 13-ը կար, 23-ը ուրեմն քանդված էր։ Այն մեզ շատ մտահոգեց, որ ահագին կորուստ եղավ, դրա համար մենք նախաձեռնեցինք այս սորտերի հետազոտությունը, ինչքան որ մեր ուժերով էր, հետագայում իհարկե պահվի ծրագիր, այդ դրվեց ասենք թե։ Այդպես էլ պատմություն ունենք նաև, այո, ունենք պատճառները։ This is Charens. Ուրեմն տեսեք, Charens variety. Այստեղ կացիթելի կա, This is Georgian Katsiteli variety, որը համատաբար դիմացք ունի մի քիչ սորտերին, which is relatively frost resistant.
2-3 աշնանով վայրի բարձր է մեր տեղական բոլոր սորտերի So it's 2 to 3 degrees more resistant to frost. Իսկ սա սևը, The black one here, this one, սևը ուրեմն հիբրիդային, is a Sort hybrid variety. որը ստացվել է մեր տեղական սորտերը And we used our local varieties ամուրական խաղողի հետ, ամուրական with This Amurensis հետ, Amurensis variety ամուրենզիսի հետ խաչաձևելու միջոցով, after խաչասերելու միջոցով։ crossbreeding. Դեպքում նորմալ, երբ որ զմրան You can ծրտերից see that it has այսօր normal production in case that our bushes Սա do not դիմանում have any production due to the frost. So Սա it is դիմանում է resistant. մինչև 28 աստիճան, It survives up to 28 degrees, մինչև զմրանը մինչև 28 minus աստիճան 28 degrees. Հետո նայեք էլ ինչ Celsius. առանձնահատկություն ունի, այդ տեսեք, հիմա նայեք, սև սորտեր կան, այդ թվում գերակշռող մասը, որ գինի են պատրաստում կարմիր գինի, նրանց հյութը սպիտակ է, Okay, there are many Is black there a grapes, hit? the juice of which is white. Դրա հյութը, But the juice of this դրա one հյութը տեսեք ներկված է, ներկված, it has color. տեսեք հյութը, So you can see that the juice is հյութը red ներկված, one. շատ բարձր, սա շատ բարձր որակի So սորտ this է, is very high Սեղանի. quality սեղանի variety և աղանդերային գիններ պատրաստելու համար։ for table and agandet Dessert wines. time, Dessert, yeah. So this dessert, is they wines. eat on the table and Սա փաստորեն սեղանի խաղողել է, օգտագործվում թե Սեղանի գինի պատրաստելու։ No, this is Սա գինը used. սորտ է, հիմնական։ Բայց ցանկացած խաղող կարելի է նաև ուտել։ You see, this is a technical variety, like but ice- every type of Salad. grape can be eaten. Այս սորտի սննդային, սև սորտի ներկված հյութերում, սև սորտերի սննդային արժեքը սիրտանոթային համակարգի, It has high calories and it is very Մարդու useful դիմացկունության, for heart diseases, for human Իմունային resistance, for համակարգի, immune system. շրջապատի ամբողջ պայմանների համար դիմադրողականություն բարձրացնելու So համար։ for good health Այդ կարգի and շատ other օգտակար stresses in the environment. Հատկապես պետք է նշել resveratrol Resveratrol. նյութ կա խաղողների մեջ So եւ the սրանց grapes մեջ have բավականին resveratrol substance, and this variety has high quantities of these resveratols that are Թարմությունը պահպանելու համար, keeping the human beings fresh, երկարակեցությունն ավելացնելու համար։ ensuring long life. Այդպես գիտեք շատ զորություններ ունի մեր տեղական խաղողը։ So these local grapes have this type of good characters. Խաղողը թե գինին? Խաղողն էլ գինին է։ Both the grape and Մի the փոքր wine. գինի եմ տալու։ Լսում եք։ I will provide you with some wine. Գինի եմ տալու հոպտակ տանեք այս սորտից պատրաստած։ Ինչպես տանեմ։ Գինի եմ տալու։ Դեստեք խմեք։ Շաքար հավաքող սորտերը օգտագործում են հատկապես աղանդերյան լիկերային գիններ պատրաստելու համար։ So this type of grapes that have high calories and high sugar content, they are used to prepare dessert wines or liqueurs. Այս սորտից բազմիցս պատրաստվել են շատ բարձր որակի գինիներ եւ այսպես կոչված սեղանի անապակ։ So many type of wines were prepared out of these grapes. always again the Ինչպես And նաեւ also Serrani Anapak, this is kind of սեղանի wine. գինի։ A Ինչպես table նաեւ wine. քաղցր աղանդերային գինի, այս And շատ բացվածում։ sweet dessert wine. ջերմակ, անի ջերմակ կինին է անոր քշին։ Իսկ սա ինչ է? Դրանք արդեն այս սորտերը։ These are our other varieties. Պարոն Սաֆարյան, սա ձեր ստեղծածն է? Համե։ Սա ձեր ստեղծած սորտն է։ Չէ, մեր ինստիտուտում ստեղծված սորտ է։ Հա, բայց ձեր, հա, ձեր Շատ ինստիտուտում։ դուրը եկեն, տարին հիմնականում սպիտակ պտուղներ հայտնի, Itaputuks are famous for being white in the world, but he has another one which is red. հայաց նաև սև իսապտուկ, կլոնային ձև, So we had the clonal type of black Itaputuk in Armenia.
իսկ 1956 թվին And in 1956, մեր հին թմբային այգիներում Արտաշատի շրջանում ես հայտնաբերել եմ կարմիրի ծապտուկ։ Հետո այս այգում նայում եք բերքը քիչ փաղվել ծմրանը, ծրտարվել է։ Մերեն մինուս 24 Չամիչ կելնի։ Այո, Ոչի շատ լավ է։ Սև չամիչ։ Նա տեսնում։ Դիտեր առաջին Դա ամենալավն է։ Հա, կարակ տակ սրանց էլ։ Էսա բուդուկ էստե։ Գիտեմ ունեք, թե չէ։ Հա, ունեք, ոնց որ ստեղ ունեք, Հա։ Էլի կլնի, չէ, բան։ Հա, կլե հարմար բան։ Բանն է որ ստատի մասում չէ։ Ոչինչ կթաղեմ, ես տենց մենակ բան լնի։ Տեղ կթողնեմ թաղելու, կասեք ոնց եմ թաղում։ Փոստորական կանոնական տարածքը սանություն տալու միջոցով էլի։ Հա, ես Էս որ նոր տվեցիք սևի ճապուտուկ էր, թե սև քիշմիշ էր։ Այ դա շատ լավն էր։ Որ գորիս շունի դա քիչ։ Հա, էլի, հա։ Հիմա մի րոպե։ Են հիմնական մի այս տեսակ կարմիր ծապտուկ Էս կարմիրի ծապուտուկն է, ախ, սենց չի Այդտեղ եղել։ լավ օգուտ կա մի րոպե։ Անդրանիկ։ Լավ։ Սա մի քիչ ուշահաս է իհարկե։ Համովի։ Հա։ Համապարծեք։ Ասինչ համովի ասին։ Բասորանում ինչին։ Ծապուտուկ, կարմիրի ծապուտուկ։ Էծապտու։ Սաֆարյանին այս սորտի համար հավաստագիր են տվել։ Հեղինակային իրավունք է տվել։ He got a patent for that. Պտուղները խրուստյաշի, ատամի տակ շրխում են։ Արտակարգ։ Ես սրա պտուղների որոշ մասը սերմեր չունի։ Եվ կան պտուղները, որ 1-2 սերմ ունեն, ուրիշ սորտերը Ես ամեն կարմիր է։ Here's the offer of this variety. Այսպես Oh, excellent. տեսակ խոշոր պտուղներ կարող է տալ։ Կարմիրի ծապտուկը։ This is already ծապուտուկ. This is a real variety. Շլավ, no. Ես ինչ տեսա ուզեցի։ Սա շատ գեղեցիկ, Սա թարմականնի, հրաշալի սորտ է, թարմա։ անպայման։ Հրաշալի թարմ է։ Բերքատուցն է։ Այս շատ լավն էր։ Սա իմ սորտերի թագուհին է։ Հա, this is the queen of Mr. Safaryan's varieties. Պան Սաֆարյան, ես ձեր սորտերից տանեմ թարմա կսարքեմ, ձեր անունով կկոչեմ իրան։ Ես կաշխատեմ սրանից տնգարիք, արմատակալ աճեսնեմ, արմատոզ ես կտամ։ Ես ձեր անունով ուզում եմ սենց բան սարքեմ, ձեր անուն էլ վրան կգրեմ։ Գիտեք դուք շատ արդեն ավանդուն եք այս գործը։ Այդ ձևի թարգմանություն, են գիտեք շրսուրի աղանդիկում է։ Branches were removed. Երաճոք սերատել ենք, կողքից աճել են բժշկվել, So new branches came out and we got additional production. Այս պարոն Derenik Safaryan-ի ստեղծած տեսակների թագուհին, սա կարմիր ծապուտուկը։ Տակի ծապտուկներ շատ կամ խնդրեմ, այ։ Հա, ես ինչ քաղցր էր, խանութում որ ծախում են անհամ, անիմաստ։ Էստե խաղողի ոչ միտեղ Հայաստան չկա էստե խաղողի։ Ոնց կասա։ Սա է։ Շատ քաղցր է։ Wanna try? Պան Սաֆարյան նորից կասեք։ Սա ցույց տեսնեմ։ Սա Սաֆարյանի սելեկցիոն սորտերից է։ Is one of Safaryan's selections. 93 կոտորակ 6։ /6 is the name of Տեսեք, this variety. ինքը եւ ի ծապտուկների խմբին է պատկանում։ It belongs to Եվ հաճելի, group որտեղ and կառուցված եւ համային բարձր it's հատկանիշներ just ունի։ delicious and the shape is very beautiful. Մենք սրանք իհարկե սալ գիտեք թարմայի շատ լավ։ So this is very good also for chalices. Fishau. Միջին Ասիայից բերված So ուզում this is Fishau. Քիշմիշային սորտերի խմբին է պատկանում։ Belongs to Kishmish. Նեկորից չունի։ Ունի դեր զարգացած։ Հա, չունի։ Քիշմիշը շահ։ Մի քիչ այդքան քաղցր չի բայց։ Բայց լավն է։ Հակա։ Սրանից լավ մարինատ ենք պատրաստում։ Մարինատ։ We prepare marinade out of it because you see
the stone inside is semi-developed, almost Kışrağı. no stone. Sağ bir de yes bir tarafan Եկած Okay. Գագիկ ընդդկանվեք, Ներդրած։ Սա է մեր ուրիշ տեսակն է։ Դուք կկամվեք, կկարվեք Այդ մեկը կոչվում է նորի տապ։ Okay, do you see it? Նայեք, երկարավ, Look at the cow. տեսեք երկարավ ունի ինչ պտուղներ։ Look at Նայեք, this. նորի տապտուկ է It's կոչվում։ so many varieties there. yeah. Wow, this interesting shape. Տեսեք, Look, my hands are all red. Yeah, because of Charents or the other one? եղավ։ Նույն տեսակ հայկական խաղը ինչ որակներ ունի։ Այս լավ այս է թրիշանն է, բայց սա արդեն հասունացած է։ Գենոֆոնդը պահպանելու համար մենք նախաձեռնել ենք նախապես տեսեք վկայությունները։ The collection of these varieties to preserve a genofund of the genofund in Armenia. Yeah, I will say it again. Հայկական So խաղի we- տեսեք նմուշները շատ տարբեր էսպես հատկանիշներ ունեն միմյանցից Our տարբեր։ local grape varieties have Եվ իհարկե- many different characteristics which are not similar to each Մի other. It's very ընդհանրություն կա։ diverse, but there is one common thing. Մի ընդհանրություն կա, դա որակի շատ բարձր լինելը։ And this common thing is the very high quality of Armenian grapes, and therefore Եվ- Mr. Safaryan, եւ սեղանի- together with Gagik Melyan and our scientists of the institute, Եվ have սեղանի initiated collection and preservation of Armenian grape varieties. Հիմա And հոց also Armenian table grapes also have very high quality and very good characteristics. հիմա հոստեր քանի տեսակ խաղող կա։ Քանի սորտ շատ ունենք։ Ինչքան 70 There are about 60 to 70 Հնա գազ varieties քիչ մտեղ է։ preserved in this very Յոթանասուն small տեսակ։ area. ոչ թե տեսակ սորտ Sorted. տեսակը։ Varieties. Մեր բոլոր խաղողները պատկանում են մի տեսակի։ Վիտես մինիֆերը։ So all Եվրոպական our grapes belong to one species, ավելի Vitis ճիշտ, vitifera, which is so-called մեր European, խաղողները or պատկանում our են grapes վիտես belong մինիֆերը to կամ եվրոասիական տեսակին, Vitis եվրոասիական։ vinifera, Հիմա or նոր կոչում European ունենք։ Asian variety, which is kind of new European title or Asian new kind of name to Taptuk. this. This is red Itzapatuk. This is Գալի not- ծապտուկ։ It's up to you, ասալ։ Yeah, this is Itzapatuk, but the red one, which is very rare one. You cannot find it Զուգարային anywhere. դերք էլի։ Ճաշվային։ Imagine all the Ճաշվայիններ։ small Ճաշվային vineyard, դերք, they have երկրորդ about դերք, 60, This is 70. a secondary So is branch. this is like a real production or this is just like a research lab? I see. Այս ուղղակի արտադրության համար է, թե ասենք հետազոտության Սա պահպանության։ ֆոնդը, No, սելեկցիոն this ֆոնդը is a պահպանելու selection համար։ to preserve a genofund, grape genofund of Armenia. Այստեղ սորտերի մի քանիսը խիստ դեֆիցիտային են, Some- խիստ բարձր որակի, մենք դրանց պետք է արագորեն բազմացնենք։ So some of the varieties are very rare, with very high quality, and we have to propagate and re-establish in our places very quickly, very urgently. So do you come visit here one some time to time? Այստեղ գալիս եք այցելում եք, ուսումնասիրություններ անում եք։ Իհարկե, Sure. անպայման։ Sure. Yeah. Անպայման, նույնիսկ գինի ենք պատրաստել։ Even we make Yes, we yes, made wine, and he will provide you some wine. Saincha. Ինսորտա սա։ Հաճա։ The wine is prepared out of Charents. Այս բանն է, երասխենի։ Երասխենի։ Մեր տեղական սորտերից։ This is Երասխենի։ oh, this հետաքրքիր։ է։ Կտոններով ենք բազմացնում։ They cut small cones, small branches, and propagate them. They do not seed the seeds. They cut this. Արմատ է տալիս, շատ լավ արմատ է տալիս, բազմացնում ենք, սերմոն չի։ Սերմոն բազմացնում ենք միայն քաչացնելուց հետո նոր սորտեր խումբ բարձելու համար։ So you see, they cut these small shoots, branches, put it in the soil, in the ground, and water it, and it gives roots. But they use the seeds only with new selections. So without seed? Yeah, without seed. They just cut the branch, half of the branch. He just Այս տարվա showed. From տեսեք here, մեկ տարվա աճն է սա,
գարնանից էլի։ So this is when you. աճ, So this is 1 year old branch. կոչվում է միամյա աճ։ Միամյա աճերը մենք հայերեն տերմին մատեր ենք ասում։ Yeah. Խաղի մատերը։ Ուրեմն մենք խաղը բազմացնում ենք մատերը կտրոնների վիրացել։ Միամյամ կտրոններից. Միամյա մատերը կտրոնների։ So they cut the branches from 1 year old branches. Can you put that here? Uh-huh. No, this. No, the hand in your hand. Yeah, give me. The grapes. Yeah, Give yeah. me the grapes. Oh, yeah. Okay. So I see. What is this? Is different than this and this. Տարբերությունը սրանց So we որը։ just. Որն է։ I just. Ասենք սրա just have in my տարբերությունը։ Իհարկե։ Ուղղակի ձեռքում երասխենի, Իսապտուր։ սա իծապտուր, կանացի, հա, մատիկներ, ոնց որ։ Դրանիկ սավոդեղից վերեցիք այսպես։ Ստեյցը։ Կոշարկերից։ Ոներ անունը Սե Ղարաբաղից վերած սորտ։ Ղարաբաղից Oh, բերած this is Սեղան։ Karabakh. Yeah, from Karabakh. Yeah. Սա է վերտակշի։ This is from Karabakh. Sermuni. Very sweet. Լավն է։ Also, some short branches that will replace the productive branches next years. Այդ բաց 2-ից 3 աշկ երկարությամբ։ And these short branches are with. Հնագույն, բավական։ So very ancient type Yeraskheni is a local Armenian variety. Իհարկե ավելի մեծ հավաքածու կա, Armenian has a bigger collection, so in this rows. Մելյանի մոտ ավելի մեծ հավաքածու He has a bigger collection from traditional and selections. So imagine he's 92 տարեկան ես, չէ՞։ Ես 94 94 years old guy. Have a look at him. 94 year old is I can't With walk good in. memory, with every. I can't even walk in here. He's walking. Իմ օրհնությունը տարեք մեր հայրենակիցներին երկարակեցության իմ բարեկեցություն հաղորդեք մեր հայրենակիցներին So please pass over my blessing for this 92 years, 94 years of life and the livelihood he had. Ես amեն տարի պիտի կամ, Ամեցեք պիտի մնաս սաղ միջև 100 անցնես։ խնդրեմ So I will come every year and you will get 100 years old. Հատուկ գրանցում Over 100 years. հատուկ Yes. գրանցում կունենաք So you will be registered as a special guest for us. Շատ շնորհակալ եմ։ նմանապես Ստացել է Էրզրում այգի։ Արզրում։ So Erzurum. How He about that? promised to establish a vineyard in Erzurum. So there you go. Now he gonna live until the day we liberate Western Armenia, and he will put. Ինքը կապրելու է այնքան միջև մենք Արմենիան Հայաստանը մեր հայրենիքը ազատագրենք, դուք էլ այնտեղ խաղի այգի։ Որովի զարգացնենք խաղաղությունը And to re-establish or revitalize grape growing. Հայրացական մենք գործընկեր ունենք այստեղ Խանձին Անդրանիկի որ այսպես մեզ հնարավորություն է տվել ամեն կերպ աջակցում է այս գենոֆոնդը լավ պահպանելու And thanks to our friend Andranik who helps us to preserve this genofund. Գիտեք 20 հեկտար այգիների այդ ձևավորումը մշակության աշխատանքները կատարվում են Սաֆարյանի ցուցում գործնական So ցուցում all the pruning, maintenance, all activities are done based on the principles Safaryan is providing. Աս շրջանի անուն ես Վարդանյան Անդրանիկն եմ, Andranik Vartanyan is my name. Ներզավանա կոչվում։ So the region, the location we are now is called Merzavan. I'm originally from this place, and I can say that Mr. Safaryan, besides being a viticulturist, he is a person with capital letters, an Armenian guy, and the wealth he is providing to us is a national treasure which should be preserved and passed over to next generation. So this is a treasure that should be preserved very well and
maintained all over, and I'm here since 2002. It was a deserted area, and I established, and with the help of my colleagues, we established this collection center. In 2009 for research and almost wine development, right? Այս տարածքը փաստորեն 2002 ասեցիք 2009 թվականին հիմնադրվել է այդ տեսակների պահպանության եւ գիտահետազոտական աշխատանքների համար, not only so mainly production and also for production. This building was built this year, and they are building here, and they are trying, so they want to prepare or produce vodka and also brandy, cognac, in the future wine and brandy. And also he is a good soldier and liberator of Nagorno-Karabakh. And he brought these varieties from Karabakh. Many thanks for showing us, for demonstrating this Armenian treasure. Անպայման ձեր հեռախոսի համարն է կտեք, հա։ Հատուկ կնախապատրաստեմ արմատակալներով։ Ապա ես ինչ եմ։ Մյուս տարի որ գաք էտել ցույց կտանք։ So you are our special guest. The grapes. I will get the grapes, not only the grapes, I will get the seedlings. I will name it after him. And I will show you next time when you come here. Նախորդ նկարը սա էր, օրինակով մեզ էր։ Անպայման հեսա կասեմ։ Ասենք գիտական ճիշտ ուսումները որը Իտալիան ասենք մշակում են ինչ անպայման մեր հայկական անգլիական Ինձ թվում է, որ եթե մի անգամ ձեզ ցույց տանք, դուք այդ անունները բան, եթե սխալ ասվում, ինչա մի հատ լուղեք նոր բան անենք վերջական, չէ՞։ Եթե կարիք է կլինի։ Հա, եթե կլինի, հա։ So I'm doing a obvious ինչ կնես վերջ բանը translate։ Ես աշխատում եմ Derenik I work with Derenik Safaryan in the same scientific research, science research institute. I'm the deputy director for scientific affairs, and the institute is dealing for preservation of grape genophond. And I already told that whatever is related to viticulture, because you see our department is so-called viticultural department, but our main objective is preservation of genophond. So you see here that Derenik preserves this collection center, which has about 60 to 70 varieties. And in Echmiadzin we have established a new collection center which has 290 varieties. Most of them are local aboriginal varieties. We also have 10 to 15 imported varieties. And also wild and wildered varieties, forms. So how many times you visit this place? Many times. So 7 to 8 times per month, depends. We also have a nursery, a small nursery. Can we have a look at the nursery? So we propagate mainly very deficit varieties. The whole cultivation is done by Derenik. We have Khatun Kharji, which was not buried during the winter time, and it was not frosted, so compared to other varieties. Which variety is the most popular? Որն է ամենահայտնի սորտը? Ամենահայտնի սորտը։
ամենահայտնի շատ սորտեր ունենք։ We have many very popular varieties. It's difficult to name only one variety. There was a wrong question. Սեղանի սորտերի ընտիր խումբ ունենք։ We have a very group Վարդագույն Երևանի. We have Վարդագույն pink Երևանի, Վարդագույն Երևանի in Armenian, which is red kishmish. Հիմա տեսեք, միայն իծապտուկների խմբի, այ ցույց տված նմուշները, որին ասես So the լավագույնը, որին samples ասես of these Itzapatuk varieties I have shown you, so which one can be left out? So yeah, everything is. So this is a group of the best varieties. Yeah. We have a whole system of best varieties. Thank you very much. Մենք հիմա գտնվում ենք Եվրոպական արևմտյան գյուղի և գյուղատնտեսության զարգացման ծրագրի գրասենյակում, որը ՄԱԿ-ի բարենի և գյուղատնտեսության կազմակերպության ՖԱՕ-ի համատեղ տարիներ շարունակ բավականին լուրջ ծրագրեր է իրականացնում, եւ այդ ծրագրի կարևորագույն բաղադրիչներից է խաղողագործության զարգացմանը նվիրված խնդիրները, հատկապես այստեղ ծրագրի շրջանակներում կարևոր քայլեր են իրականացվել խաղողի գենետիկ ռեսուրսների պահպանության ուղղությամբ եւ նաեւ վերջին տարիներին շատ կարևոր խնդիր է մեր երկրի համար խաղողի ֆիլոքսերայդեմ պայքարի միջոցառումների արդյունավետ կազմակերպումը եւ այս բոլոր ծրագրերում իր շատ կարևոր դերակատարություն ունի Derenik Safaryan մեր մեծանուն մեծատաղանդ գիտնականներից մեկը, որ իր ողջ կյանքը նվիրել է Հայաստանում խաղողագործության զարգացմանը եւ իրավամբ այսօր կարելի է նրան համարել Հայաստանում խաղողագործության զարգացման պես մեծ դերակատարություն ունեցող ուրեմն գիտնական եւ ես իրականում այսպես խաղողագործության զարգացման գործում շատ գնահատում եմ եւ ոչ միայն ես, այլ ամբողջ մեր երկիրը, մեր գիտնականները, նախարարությունը, կառավարությունը շատ բարձր են գնահատում պարոն Սաֆարյանի մատուցած ծառայությունները։ Խնդրեմ պարոն Սաֆարյան։ Thank you very much for that introduction. Susan, can you translate? Այսօր մենք գտնվում ենք Հայաստանի գյուղի եւ գյուղատնտեսության զարգացման Եվրոպա English, it's on. Okay, so today we are in Yerevan in Armenia and we are at an MPART office. This is a project funded by EU and the project has done a lot for promoting agriculture in Armenia, particularly a good attention was paid to viticulture. And in terms of viticulture, a lot of activities have been done for seed production, for some new selections, and especially for conservation of genetic resources. In these terms, so we are here in an auditorium hosting a very well-known, very talented scientist, Derenik Safaryan, and he's 92 years old. And Derenik Safaryan has done a lot of works in terms of wine production and winery in Armenia. He is not only very famous in Armenia but overseas, and he is very talented, very devoted, very committed person, and his work has a lot of impact in development of wine production and winery in Armenia. So until now. Thank you, Susan. That was really, this is incredible, to meet this gentleman Safaryan. So we're going to let Mr. Safaryan tell the story, and Susan will translate. Pardon Safaryan. Շատ շնորհակալ եմ եկար հոստել։ Նախապես իհարկե գոհունակություն եմ հայտնում այս ուշադրության հոգատարության հանդեպ մեր խաղողագործության բնորոշանի նկատմամբ նաև ձեր ուշադրության հանդեպ եւ իհարկե պատրաստ եմ ներկայացնելու ակտար Հայաստանի խաղողագործության անցյալի եւ ներկայի վերաբերյալ հիմնական հարցերի ուղղությամբ։ Հայաստանը հանդիսանում է խաղողի բազմազգացման եւ մշակության հնագույն նշաններից մեկը։ Այդ են վկայում մեզ մոտ
տարբեր խաղաղական գոտիներում հյուսարևելյան եւ Սյունիքի գոտիներում պայմանավորվում ընդունած վայրի խաղողի արկայությունը, տարբեր ձևերի արկայությունը այդ վայրի խաղողի, ինչպես նաեւ ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքում խաղողի սորտային մեծ հարուստ կազմը, տեխնիկական ինչպես նաեւ սեղանի օգտագործման ուղղությամբ եւ դրանց ընդհանրապես նաեւ բազմազանությունը սորտային խմբերի ուղղությամբ։ First, I want to thank you for your attention to Armenia and also to this wine production and winery, and especially to paying attention to the work I have done in Armenia. And I want to tell some summary about winery and wine production in Armenia, and the past and the present. The past, because you see Armenia is one of the ancient origin of wine production, and you see because we have found lots of evidences of wild grapes in Armenia, especially in the northeastern part and in the south and Syunik Mars, which is in the south of Armenia. And besides, there are evidences showing that there are great varieties of Armenian wines, Armenian types of wine, grapes, and also different types of seeds and different types of different wild relatives of the grape were found in different places of Armenia. And also currently we have diverse varieties of grape in Armenia, both land races and also selected grape varieties. Վերջին 100-ամյակի ընթացքում մեր հանրապետության տարածքում կատարած գիտական, ինչպես նաև արտարարական, ինչպես նաև հնագիտական պեղումների ուսումնասիրություն ցույց են տալիս, որ այս օջախում խաղաղագործությունը իրոք հեռվից է գալիս հազարամյակների ընթացքում խաղողի վազը այստեղ գտնվել է մշտապես բնակչության ուշադրության կենտրոնում, վայրի վիճակից խաղողի լավագույն ձևեր են տրվել մշակության համար, ինչպես թարմ օգտագործման, այնպես էլ վերամշակման համար։ Ես կարող եմ իհարկե մի երկու ակնարկ բերել պատմական հսուղությամբ, որոնք բավական հարուստ նյութ տվեցին դերևս 50-ական թվականներին մեր գիտական կենտրոնի խաղաղության գինեկրության պտղության գիտանցական ինստիտուտի զարգացման հետազոտությունների ընթացքում։ Երևանի նախկին մերձականից ներկայումս Երևան տարածքում կարմիր բլուր կոչվող Թեշեվայինի ուժատական շրջանից հիմնված քաղաք ամրոցի տարածքում հայտնաբերվեց գինու մռան, որտեղ տեղադրված էին 480 կարասներ, կավե մեծ պահամաններ, որոնք ծառայել են մեծ քանակությամբ արտադրական գինի վերամշակելու համար։ Այդ կարասների ուսումնասիրության, տեղանքի ուսումնասիրության ժամանակ հայտնաբերվեցին խաղողի ածխացած սերմեր, որոնց խմբավորումը ըստ սևերի մեծության եւ համնատություն տեղական սորտերի պարզվեց, որ դրանք մեծ հասած ոսկեհատ նախկին հիմնանում խարջի, մսխալի, գարանտ մակ սորտերի սերմերն են, որոնցից մեծ քանակությամբ գինի է վերամշակվել այս տարածքում։ There are evidences of existence of grape varieties, both technical varieties and also table grapes in Armenia. And one of the evidences is that you see during the archaeological observations carried out by the Viticulture Institute of the National Academy of Armenia, the institute that Mr. Safaryan worked for many years. So they showed that
it's a promontory, it's a hill called Karmir Bulur, which is in English translation Red Hill, and this is a kind of archaeological place, and an ancient Armenian city from Urartian period, Teshebani, was built there, and you see in the promontory, in the region of this Red Hill, scientists found carbonated seeds of grape varieties, and by comparison with current local varieties, so the observations showed that they belong to our current Kharji, Voskehat and Garandamak, and Vaskhali. These are the currently used and currently cultivated varieties, and you see they were belonged to that. And you see also the scientific observations and researches showed that a lot of these wines, grape wines and vineyards existed in Armenia in different parts, and people for many centuries, for thousands of years, they took the wild relatives of grapes, they did a lot of selections, and they used for different purposes, for winery, for processing, for fresh consumption, and also the observations in Red Hill also showed that we found a big wine cellar with lots of clay pots containing wine for further processing. Ես աշխատում եմ խաղապատրագինեգործության գիտական կենտրոնում գիտության գծով փոխտնօրեն։ Պարոն Պետրոսյան արդեն ներկայացրեց պարոն Սաֆարյանին արդեն պատմեց իր կատարած աշխատանքների մասին, ես կուզեի շատ հակիրճ ավելացնել, որ պարոն Սաֆարյանին ճանաչում եմ դեռևս 1974 թվականից, երբ գործին տվեցի նախկին գիտական ինստիտուտում խաղողորության գինեգործության կատարողության։ Պարոն Սաֆարյանը խաղողել է ագրոտեխնիկայի բաժնի վարիչներ։ Այդ ժամանակվանից սկսեց մեր համագործակցությունը։ Եվ պարոն Սաֆարյանը ոչ միայն լինելով ագրոտեխնիկայի բաժնի վարիչ, իր աշխատանքները վերաբերվել բոլոր ճյուղերի խաղողորության, ֆիզիոլոգիա, ամպելոգրաֆիա, սելեկցիա, եւ ինչպես պարոն Սաֆարյանը նշեց, մինչև այժմ շարունակվում են այդ սելեկցիոն աշխատանքները եւ դուք տեսնեք ինչպեսին հմտությամբ, ինչ ուշադրությամբ է կատարում այդ խաչաձևումները այս տարիքում։ Եվ նաեւ շատ հայկական հին աբորիգեն սորտերի հայտնաբերող հեղինակն է վերջին տարիներին ծերմերի գործակալության կողմից լայն օգտագործման հնարավորություն տրվեց կարմիր իծապտուկ սորտին, որը շատ հոյակապ սորտ է։ Ընթացքի մեջ են նաև բազմաթիվ այլ սորտեր, որոնք նույնպես հայտնաբերվել են պարոն Սաֆարյանի անմիջական մասնակցությամբ, դրանք ասենք կլինեն արդեն պարոն Սաֆարյանը նշեց քիշմիշային սորտեր, մուսկատային սորտեր, նրանց կալոնները, իծապտուկների խումբը ունի շատ հոյակապ իծապտուկների մի քանի նոր կալոններ, որոնք մի քանի անգամ գերազանցում են, ասենք, նույն իծապտուկին։ Եվ վերջում կուզեի ցանկանալ, որ պարոն Սաֆարյանը այդ նույն երիտասարդական մակինով շարունակի իր աշխատանքները եւ մեր համատեղ աշխատանքները նույն բարձ խաղաղության հետագազարգացման։ Thank you, merci. His name. Derenik is another scientist that worked for many years with Mr. Safaryan. He is the head of scientific, he is the deputy director of the Viticulture Scientific Center for scientific researches. He is responsible for scientific activities, and they started their collaboration in 1984, working at the famous Scientific Research Institute. And Mr. Safaryan was then the head of technical department, and for many years, all these years, they worked together to do a lot of scientific researches and observations. And Mr. Safaryan did a lot of work in physiology, in selection, in different types of scientific activities. Especially, they have done a lot of work for this
for its a lot of varieties, and we hope that Mr. Safaryan will continue working, because the work he does for Armenia, and not only for Armenia, is huge, is very important and valuable for our future generation.